Խաղաշապատը հնարավորություն ունի հարված կատարել դարպասին, բայց այնտեղ Ռայմոն Զադուրյանը վստահ գործեց, փոխանցում առաջ Յուրգեն Մանուկյան, հիանալի փոխանցումով առաջ է բերում Նազարյանին, հարված դարպասին և 5-1, 5-1 Կարեն Նազարյանը խփում է վերջին օպեին իր թիմի 5-րդ գնդակը, փայլուն հաղթանակ Երևան Յունայթեդի կատարմամբ 5-1. Նշենք նաև Մանուկյանին այս պահին, նա Յուրգեն Մանուկյանը հիանալի փոխանցում կատարեց, արդեն այդ ազատ գոտի ներխուժեց Կարեն Նազարյանը և խփեց իր թիմի 5-րդ գնդակը։ Եվ այսպես շնորհավոր են կրկին անգամ Երևան Յունայթեդին հաղթանակը։